Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյան հայտարարեց, որ Թբիլիսին պատրաստ է ընդունել Հայաստանի և Ադրբեջանի ներկայացուցիչներին կողմերի միջև երկխոսության համար։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Նախ նշեմ, որ Գախարյայի հայտարարությունից առաջ եղել են նաև այլ պաշտոնական արձագանքներ, մասնավորապես և նախագահի մակարդակով և արտգործնախարարության մակարդակով, իսկ Գախարյայի հայտարարությունը այո մի փոքր տարբերվում է այն առումով, որ փաստորեն Թբիլիսին, այսպես ասած, հարթակի առաջարկում հարևան Հայաստանի և Ադրբեջանին, ըստ երևույթին մեկ սեղանի շուրջ հավաքվելու առումով, բնականաբար սա ողջունելի է, թեև իհարկե կարծում եմ այս իրավիճակում, պատերազմական լարված իրավիճակում Վրաստանը պետք է որ նման դիրքորոշում ունենա և ինչպես և 2016 թվականի ապրիլի իրադարձությունների ժամանակ էր, փորձում է պահպանել չեզոքություն և կարծում եմ այս մոտեցումը և այս դիրքորոշումը չի փոխվի թերևս։ Այս հարցի շուրջ շատ կարևոր է, հա, եթե նախկինում տարբեր մակարդակներով էր, հա, այս հարցը բարձրացվում, նույնիսկ հարթակ տրամադրելու հարցը, այսօր կարելի ասել աննախադեպ է, բայց մենք նաև պետք է հասկանանք, որ շնորհակալ ենք, հա, վրացական կողմին, պաշտոնական Թբիլիսին իրենց որդեգրած քաղաքականության համար, բայց այսօր, հա, գործընկերոջս հետ համամիտ եմ, վաղ է խոսալ, հա, բանակցային ցեղանի շուրջ վերադառնալուց, տեսնելով մեր հակառակորդի տրամադրվածությունը։ Եվ այս պարագայում շատ կարևոր է, որ այն խոսքերը, այն քաղաքականությունը, որը կա, իրականում, հա, գործողությունների դեպի, հա, տանի և ռեալ մեր հարևանի կողմից այդ չեզոքության քաղաքականությունը տարվի առաջ։